Մայրենի երկրորդ դասարան դաս 5 Մեր խաղախտունն ու ընտանիքը Մայրիկի ծաղիկը՝ Զորայր Խալապյան Մայրիկի ծննդյան օրն արփենիկն ասաց. «Գնամ դաշտ, մի ծաղիկ բերեմ մայրիկիս»։ Գնաց դաշտ, տեսավ գույնզգույն շատ ծաղիկներ՝ դեղին, կապույտ, կարմիր, սպիտակ։ Մտածավ, որ դեղին ծաղիկը փոքի։ Հերվից մի դեղին թիթեռ եկավ իջավ ծաղկին, ասաց. Վայ, վայ, այդ ի՞նչ ես անում։ Դեղին ծաղիկն իմ տնակն է, եթե փոկես, ես որտեղ ճաշուտ եմ, ջուր խմեմ, երկեմ, ծապտամ ու բարեմ ամբողջ օրը։ Լավ, դեղին թիթեռ, ասաց Արփենիկը, չե փոկի քո դեղին ծաղիկը։ Հարցեր։ Արփենիկն ինչու գնաց դաշտ։ Արփենիկն ինչու՞ չփոկեց դեղին ծաղիկը։ Ինչ էս կարծում թիթեռնիկներն իրո՞ք ապրում են ծաղիկների վրա։ Важность 1. Նույն տารիկներ։ Յուղանջուր բարի բոլոր տառերով կազմիր նոր բառ։ Գերել, երկել, դարս, սարդ, մարտ, դրամ, նշիկ, շնիկ, խնդուկ։ Ո՞վ կարող է 10 ծաղկի անուն ասել։ Հարցրեց ուսուցիչը։ 1/6-ը եւ 9/10-ը պատասխանեց Հայկը։ Վարժություն 2։ Դերային խաղով ներկայացրեք ծաղիկների զրույցը արփենիկին տեսնելիս։ Ուղագրական բառը՝ գույնզգույն։ Ինչպես լսում ենք, այնպես գրում ենք։ Վարժություն 3։ Շարունակիր։ Այո, ոչ, կոշտ, փափուկ։ Մոտիկ, հեռու, բարձր, ցածր, մեծ հոգը, սև, սպիտակ։ Վարժություն 4. Բարազույգերը գրիր տետրում։ Խոսքը երրորդ վարժության բարազույգերի մասին է։ Վարժություն 5. Որ նկարում որ ծաղիկն է։ Որ ծաղիկների նկարները չկան։ Հասմիկ, մեղաք, շուշան, վարդ, կակաչ, ձնծաղիկ, մանուշակ, երիծուկ, հիրիկ։ Արփենիկը մոտեցավ կապույտ ծաղկին, բայց նրա վրա մի կապույտ թիթեռ կար։ Ճպոկես կապույտ ծաղիկը ճճած կապույտ թիթեռը, սա իմ տնակն է։ Արփենիկը ցանկացավ մայրիկի համար սպիտակ ծաղիկ տանել, ծաղ, ապա կարմիր ծաղկին մոտեցավ, բայց բոլոր ծաղիկների վրա թիթեռներ կային, ամեն մեկն իր տնակի գույնի։ «Լավ թիթեռնիկներ», - ասաց նա։ Թող մնան ձեր գունավոր տնակները։ Ես ոչ մի ծաղիկ չեմ ողկի, որ դուք առանց տնակի չմնաք։ Եկավ տուն, պատմեց Մայրիկին, թե ինչու նրա համար ծաղիկ չի բերել։ Մայրիկը ծիծաղեց, գրկեց նրան ու ասաց. Համբուրեց ու ասաց. Դու ես իմ ծաղիկը։ Հարցեր. Ինչու Փենիկն ինչու ծաղիկ չքաղեց։ Մայրիկն ուրախացավ, թե տխրեց։ Ինչու՞։ Դու ինչ ես նվիրում Մայրիկիդ նրա ծննդյան օրվա արթիվ։ Որիշ ինչպես կարող էր Արփենիկը շնորհavorել Մայրիկին։ Վարժություն 1։ Առանձնացրու པարզ եւ ածանցավոր բառերը։ Դրանք առանձին գրիր տետրում։ Թիթեռնիկ, ածանցավոր թիթեռ, պարզ օր, պարզ դաշտ, պարզ տնակ, ածանցավոր գույն, պարզ գունավոր, ածանցավոր մայրիկ Ացանցավոր։ Բնագրից գրիր Երևան 4 բար։ Որոշիր բաղադայինների եւ զայնավորների քանակը։ Ինչու է բոլոր բարերում զայնավորների քանակը նույնը։ Որովհետեւ բոլոր բարերը Երևան են։ Իսկ հիմա եկեք գտնենք Երևան բարերը։ Մոտեցավ թիթեռներ, ծիծաղեց, համբուրեց։ Ուղագրական բառը համբուրել լսում ենք ֆ գրում ենք բ վարժություն 3 որ բարերն են ընկերներ գտիր եւ գրիր տետրում ծաղիկ թիթեռ երկինք ամպ մայրիկ աղջիկ գագաթ սար վարժություն 4 նկարիր թիթեռների ծաղկափողոցը եւ պատմիր նկարածիդ մասին վարժություն 5 ի՞նչ գույն ունի լոլիկը Լոլիկը կարմիր է, ձմերուկը, ձմերուկը միջից կարմիր է, իսկ վրան կանաչ։ Շաքարը, շաքարը սպիտակ է, սալորը, սալորը մանուշակագույն է, կիտրոնը, կիտրոնը դեղին է, մոշը, մոշը սև է։ Պատասխանները գրիր Տեծրում եւ Գազմիր բառակապակցություններ, օրինակ՝ սև մոշ։ Հեքիաթ ծեր ձկան մասին։ Սլավկա Մանևա Ծովի խորքում ապրում էր մի ծեր ձուկ։ Նա շատ <th>ռներ ուներ։ Ձուկը Ձուկտատիկը շատ իմաստուն ձուկ էր։ Նա <th>ռների համար հայ ներ էր պատմում։ <th>ռները շատ էին սիրում նրան։ Ձուկտատիկը կարողանում էր նույնիսկ լրագրեր կարդալ, որոնք ծովն էին շփորտում нави ուղևորները։ Տարիներն անցնում էին։ Ձուկտատիկի տեսողությունը գնալով վատանում էր։ Նա թորների համար ավելի քիչ էր լրագիր կարդում։ Թորները տատիկին բժշկի են տանում։ Բժիշկը նայում է ձուկ տատիկին եւ ասում. մի ագնոցն է։ Ձկները զարմանում են, այդ ագնոց կոչվածնի՞ չէ եղը։ Ապակիներ են, որոնք մարդիկ տանում են իրենց քթին։ Հարցեր. Ինչպե՞ս էր ապրում տատիկն իհ թորնիկների հետ։ Ձկնիկներն ինչու՞ իրենց տատիկին տարան բժշկի։ Բարոյություն 1 Թպոч թե ունի թեսուր դունջ։ Նա դպրոց է գնում, ջրում, ջրեր առեր, կարթում գրում։ Խոսքը ձկան մասին է։ Խնդուկ։ Տատիկը շատ վախկոտ է, ինչի՞ զիմանցար։ Փողոցն անցնելիս ամուր բռնում է ձեռքս։ Վարժություն 2։ Ինչը ինչписին է։ Գայլը չար է, օձը իմաստուն, արջը փնփնթան։ Հավը անխելք, աղվեսը խորամանկ, շունը հավատարիմ, նապաստակը վախկոտ, ձուկը չխոսքան։ Важность 3. Ինչեր են պատկերված, անունները գրի դեդրում։ Առաջին դարերով կարդա մի բառ։ Երկրորդ դարերով կարդա մի բառ։ Ձու ուղթ գիթար։ Առաջին դարերով կարդում ենք ձուկ երկրորդ տառերով երկրորդ տառերով ուղի վարժություն 4 ի՞նչ դեղատոմս է գրել բժիշկը ձուկտատիկի համար գրիր տետրում ձուկտատիկին հարկավոր է խոշորացնող ակնոց թորները սկսում են հերթով հսկել ծովափը եւ մի օր մի աղջիկ ակնոցը պատահմամբ գցում է ծովը թորնիկներն ակնոցը վերում են տուն Երբ տատիկը ակնոցը դնում է, աչքերը առաջ մտնում է։ Բժիշկը բացատրում է. դա արևի ակնոց է, իսկ տատիկին խոշորացնող ակնոց է հարկավոր։ Թորները իհարկե սկսեցին նորից հերթապահել ծովափին։ Մի օր մի ձեր քեռու ակնոցը ջուրն ընկավ։ Թորնիկներն իսկույն վերցրին ու տարան։ Ձուկ տատիկը, երբ ակնոցը դրեց, կարծես նոր աչքեր ունեցավ։ Նա կարողացավ նորից ծառ տեսնել։ Մինչև այսօր ելնա լրագրեր է կարդում՝ իշ թորնիկների համար ու հեքիաթներ պատմում։ Հրաշք է տատիկ ունենալը։ Հարցեր. Ինչ է կարծում՝ ձուկ թորնիկները սիրում են իրենց տատիկին։ Հիմնավորիր։ Դու ելես կարծում, որ հրաշք է տատիկ ունենալը։ Հիմնավորիր։ Քո կարծիքով՝ ինչ հեքիաթեր պատմում ձուկ տատիկը։ Վարժություն 1. Որ կենթանին որտեղ է ապրում։ Կապիկը ապրում է ցամաքում։ Ձուկը կապիկը ապրում է անտառում։ Ձուկը ապրում է ծովում։ Գորտը ապրում է ճահիճում։ Գետաձին ապրում է գետում։ Ձին ապրում է դաշտում։ Վարժություն 2։ Ըստ նկարների մտքում լրացրու խաչբառը։ Բարերը գրիր տերդրում կար մի շունակոմ կստանաս մի բառ եւ կիմանաս թե ով է քեզ շատ սիրում առաջինը կատու երկրորդը վարդ երրորդը տետր չորրորդը գիրք հինգերորդը ձուկ վեցերորդը 10 քեզ շատ սիրում է տատիկը ուղագրական բառը հերթապահ ważjutyun 3. Kharnagir. Barrit arrere kharnvelen. Verakangnir barra. Vor barra ne avelort? Dzuk, jur, mur, log, tats. Avelort e mur barra, vorov etev myus bolor barrere kapvatsen jri het. Vazjutyun 4. Kazmir barrakapaksutyunner hetevi al barrerov. Tatik, pokrik, agnotz, sireli, thornik, khoshoratsnog. Sireli tatik Փոքրիկ թռնիկ, խոշորացնող ակնոց։ Այդ բարակապակցություններով որին իր մի պատմություն եւ գրիր տետրում։ Զարմանալի են մայրիկները։ Մարո Աբราհամյան Թաթիկյան։ Զարմանալի են մայրիկները։ Երբեք չես կարող նրանց խափել։ Ասենք մի ված բան է ասել եւ ուզում ես թաքցնել։ Չես կարող։ Մայրիկը կնայի աչքերից եւ անմիջապես կիմանա։ Իսկ նույնն է դա չգիտեր նա սովորություն ուներ սենյակում зерքերը տարածած պատտվել ու պատտվել ինչդեր մայրիկը բաց հattrել էր զգույշ եղիր պատտվելի ցանկarts կնկնես ու կվնասվես մի օր մայրիկը տանը չեր նույնը սկսեց պատտվել պատտվեց պատտվեց եւ հետո իրեն չկարողացավ պահել зерքը դիպավ պահարանին կոտրվեց մայրիկի սիրած կահակը հարցեր Ինչ ճարաճջություններ անում նունեն եւ ինչ պատահեց Ինչ գիտերն ունեն մայրիկների մասին Վարժություն 1 Աջ եւ ձախ սյունակների པարզ բարերը համապատասխանաբար միացրու իրար եւ ստացված բարդ բարերը գրիր տետրում Պատ շար Կեսոր հացաման արևելք Վարժություն 2 Աջ ու ձախ բարի աջից կամ ձախից ավելացրու 1 տառ gives datsir nor barr avan savan amp lamp sur surch yegan segan ap tsap paran tparan ուղագրական բառերն են երբեք որպեզի երբեքը գրում ենք բ-ով եւ ք-ով որպեզի ս-ից հետո գրում ենք զ վարժություն 3 նույնա տարիքներ Յուրախանչուր բարի բոլոր տառերով կազմիր նոր բառ։ Ատամ, մարգ, 마շկ, վտակ։ Ըս կազմոցան ինչպիսի բառեր ստացար։ Պարզ բառեր։ Վարժություն 4։ Ինչը չկա նկարում։ Ավտոմեքենան, համակարքիչը, հերուստացույցը, ինքնաթիռը, ուղաթիռը, արագաստանավը, աստղանավը նկարում չկա ուղաթիրը անունները գրիր տետրում ընդգծիր արմատները ունեն լաց եղավ այդ պահին ներս մտավ մայրիկը ի՞նչ է պատահել այսով է արել ունեն հեկեկալով ասաց ար ար արմինեն ես ձեր աչքերից հիմա կիմանամ ասաց մայրիկը եւ մայրիկը կարինեի արմինեի աչքերին նայելուց հետո դարձավ ունեին հապա ինձ նա իր փոխրիկս Նունեն ուզում էր ինչպես միշտ ուղիղ նայել Մայրիկի աչքերին, բայց չկարողացավ։ Եվ դու ասում ես Արմինեն է արել, բարկացավ Մայրիկը։ Նունեն ամոթից աչքերը փակեց ու գլուխը կախեց։ Զարմանալի են Մայրիկները, երբեք չես կարող նրանց խաբել։ Հարցեր. Ինչո՞ն ունեն սուտ խոսեց։ Ինչո՞ն ունեն չկարողացավ նայել Մայրիկի աչքերին։ Մայրիկն ինչպես իմացավ, որ Նունենը կոտրել է սկահակը։ Նունն այն հասկացավ իր սխալը։ Վարժություն 1. Արտագրիր լրացնելով բաց թողնված տառերը։ Ե, բժիշկ, ժ, ոզնի, ո, ворти, դ, ինչեւ, եւ, դերցակ, ձ, վթար, թ, ճամփորդ, ֆ։ Վարժություն 2. Օրինի մի պատմություն նկարի շուրջ։ Ուղագրական բարերն են՝ ով, ովքեր։ Լսում ենք օ, գրում ենք վո։ Վարժություն 3։ Մեկ բառով ասա, թե ինչ են արտիվը՝ աղավնին, ագրավը, կկուն, թութակը, ծիծեռնակը։ Այս բառերը բաժանիր վանկերի։ Մեկ բառով նրանց կանվանենք թրջուններ։ Իսկ հիմա եկեք բաժանենք վանկերի։ Ար, ծիվ, ա, ղավնի, ագ, ռավ, կ, քու, թու, թակ, ծի, ծեռ, նակ։ Խնդուկ։ Աջկերիտ մեջ կարդում եմ, որս սուտ ես ասում, բայց դուք ասում եք, թե առանց ակնոցի չեք կարողանում կարդալ։ Ծեր Պապն ու Թորը, գրիմ եղբայրներ։ Պապաշա տեր ծերացել։ Ոտքերը թույլ էին, աչքերը չէին տեսնում, ականձները չէին լսում, ատամներն էլ չուներ։ Ոտելիս կերակուրը thapiմ էր վրան։ Տղան ու հարսը նրան հացի սեղանի մոտ այլևս չէին նստեցնում։ Եվ ճաշը տալիս էին տան մի անկյունում։ Մի անգամ նրան ճաշ տվեցին կավե ամանով։ Պապն ուզեց ամանը քաշել դեպի իրեն, բայց գցեց եւ կոտրեց։ Հարսը զայրացավ եւ ասաց, որ սրանից հետո նրա ճաշը կտա փայտե տաշտակով։ Ծերունին միայն հառաչեց եւ ոչինչ չասաց։ Հարսը. Ինչու պապին հացի սեղանի մոտ չէին նստեցնում։ Ինչու որոշեցին պապի ճաշը փայտե տաշտակով տալ։ Ծերունին ինչու միայն հառաչեց եւ ոչինչ չասաց։ Վարժություն 1։ Առաջին տառը։ Իշելով Այբուբենը, փոխիր Ձեր բարի առաջին տառը եւ ստացիր նոր բառեր։ Գեր, դեր, վեր, սեր, միューズ բառերը կկազմեք ինքնուրույն։ Վարժություն 2. Գտիր ավելորդը։ Որ գործիքը փայտ մշակելու համար չէ։ Գործիքների անուններն արտագրիր տետրում։ Սղոց, եղան, ռանդա, ուրակ, կացին։ Եղանը հայտ մշակելու համար չէ Ինչ գործիքներ է օգտագործել վերևի նկարի երևան որոնք չկան այս նկարում Օգտագործել է ակցան եւ մուրճ Ուղագրական բառը այլևս լսում ենք է-ը գրում ենք եւ-ը Վարժություն 4 Տառ հանելուկ Երիտասարդը երկուսն ունի, իսկ ծերունին միայն մեկը։ Մանուկը ճունի բոլորովին, բայց կունենա երբոր աշակերտ դառնա։ Խոսքը հրտարի մասին է։ Ասածվածք. ծեր մարդուն պատվիր, որ ծերանաս քեզել պատվեն։ Մի անգամ ծերունու հարսն ու տղան նստած նայում էին, թե ինչպես է իրենց worth-ին փոքրիկ տախտակներից ինչfor բան սարքում։ Հայրը հարցրեց. Այդ ի՞նչ է շինում։ Տաշտակ եմ շինում, հայրիկ, որ երբ դու եւ մայրիկը ծերանաք, տաշտակով ձες կերակրեմ։ Պատասխանեց տղան։ Մարտուկին իր ար նայեցին ու լաց եղան։ Նրանք ոմաչեցին, որ այդպես վիրավորել էին ծերոնուն։ Այդ օրվանից սկսեցին նրան իրենց հետ սեղան նստեցնել եւ խնամել ինչպես կարքն է։ Հարցեր. Ինչու ոմաչեցին Երեխայի հայրն ու մայրը։ Գնահատի Թորնիկի արարքը։ Վարժություն 1. Բոլոր thornik-ներն էլ հետո pap կամ tat-են դառնում։ Այժմ մենք մի տառ փոխելով thorn-ից ստանանք tat և pap։ Thor, thar, tar, tat, pat, pap։ Վարժություն 2. Կազմիր բառակապակցություններ հետևյալ բառերով. ankyun, փոկրիկ, mut, aman, կոտրված, տաշտակ։ Մուտ անկյուն փոքր ոման կոտրված դաշտակ Բարժություն 3. Բնագրից գտիր այն բառակապակցությունը, որոնց բաղադրիչներից մեկը ծեր, թույլ, կավե, փայտե բառերից մեկն է։ Ծեր papik, թույլ зерքեր, կավե ոման, փայտե դաշտակ։ Ուղագրական բառը worth-ի լսում ենք թ գրում ենք դը Պապը շատ էր ծերացել Համեմատիր գրածները, ի՞նչ նմանություն և ի՞նչ տարբերություն կա նրանց միջև։ Երկրորդ նախադասության մեջ բառերը խառն են եւ իմիջ չեն արտահայտում։ Հետևաբար դա նախադասություն համարել չենք կարող։ Վարժություն 5։ Արի ցանոթանանք Դու իհարկե գլխի ինկար, որ նախորդ առաջադրանքում խոսքն ի մասին էր։ Իսկ ով եմ ես։ Իհարկե նախադասությունը։ Ես միտք եմ արտահայտում, ի մաստո՞ն է։ Նկարելուկներ։ բ՝ բարև, սոխակ, զանգակ, խաչքար, օղակ։ Նկարչություն՝ Ռազմիկ Դավոյան։ Այստեղ մի տուն նկարեմ, կողքին մի ծառ նկարեմ։ Վրան մի ոյն նկարեմ, մեջը ծիզառ նկարեմ։ Հերվում շոկ դաշտ նկարեմ, կակաչ ու սինձ նկարեմ։ Ջրով լի դաշտ նկարեմ ու մեջը ինձ նկարեմ։ Կողքիս մայրիկս կանգնի, ես ջուր ցանեմ փեշերին։ Խոշոր աստղեր կցոլան նրա սրտի գիշերին։ Հետո մի թուփ նկարեմ, վրա խոշոր կարմիր վարդ։ Այնքան անուշ նկարեմ, որ զարմանա ամեն մարդ։ Հարցեր Ինչ էր ուզում նկարել փոքրիկը Պատմիր Իսկ դու ի՞նչ կուզենայի նկարել Եղել է մի դեպք երբ վշտացրել ես մայրիկիդ Վարժություն 1 Հիշում ես նախադասությունն սկսում ենք մեծատառով վերջում դնում ենք վերջակետ Վարժություն 2 Փոխելով wärt barr-ի առաջին տառը ստացիր նոր բառեր եւ գրիր wärt barr dard զարդ դուք եք փորձեք տեսնենք դուք ինչ բարեր կստանաք վարժություն 3 համեմատիջ նկարը բանաստեղծությամբ ովանդակության հետ ուղագրական բարերն են բույն վարդ վարդ բառի մեջ լսում ենք թ գրում ենք դ վարժություն 4 նախադասությունը քանդվել է բառերը դիջ ճիշտ տեղերում եւ տացված նախադասությունը գրի ճիշտ տերում Ես շատ եմ սիրում Մայրիկին։ Վարժություն 5. Բառը բառի մեջ։ Բանաստեղծության վերնագրի մեջ գտիր նոր բառեր եւ առանց տառերի տեղերը փոխելու։ Նկար 8։ Առաջադրում է գիրքը։ Վարժություն 1։ Շարունակիր։ Թակavor՝ թագ ունեցող, բեղavor՝ վեղ ունեցող, փետราวոր՝ փետուր ունեցող, փոչavor՝ փոչ ունեցող ոզավոր, ոզ ունեցող։ Վարժություն 2. Ինչ է տեսնում նկարում։ Պատմիր քո ընտանիքի մասին։ Նկարում տեսնում են ընտանիք։ Վարժություն 3. Ինչեր են ཐապվում ցարից։ Տերևներն ի՞նչ են լինում։ Որ տերևներն են ཐապվում։ Վարժություն 4. Պատասխանների առարկա գործողություն եւ հարկանից ցույց տվող բառերը գրիր Տետրում վարժություն 5 շարունակիր վաստալ բազել պարգալ բարել խաղանել խաղալ լող դալ, լողալ լողալ վարժություն 6 տրված բառերը գրիր համապատասխան հարցերի տակ թուղթ ի՞նչ աղվես ի՞նչ չարչարվում է ի՞նչ է անում ցյուղ ի՞նչ խափում է ի՞նչ է անում հասնում է ի՞նչ է անում խապեփա ո՞վ նստում է ի՞նչ է անում մարտ ո՞վ նիամիդ ինչպիսի խորամանկ ինչպիսի գայլ ինչ անգրագետ ինչպիսի գլուխ ինչ իշխան ո՞վ յուղացի ո՞վ երեխա ո՞վ խապեփա ինչպիսի վարժություն 7 գրիչ թե ինչ է անում տղան տղան նկարում է վարժություն 8 վերադասավորի նկարները հիշելով քես ցանոթ է հեհյաթը եւ պատմիր պատկերված է կարմիր գլխարկը հեհյաթը կարծում եմ սա բոլորի ցանոթ է ամփոփիչ հարցեր եւ առաջադրանքներ ինչու է այս բաժինը կոչվում մեր խաղախտունն ու ընտանիքը ուրիշ ինչ վերնագիր կընտրեիր այս բաժնի համար Պատմիր ձեր տան ընտանիքի մասին։ Ինչ բարերով կբնութագրես՝ μαιրիկիդ, հայրիկիդ։ Պատկերացրու, որ դու ուրիշ քաղաքում ես ապրում եւ շատ ես կարող։ Պատկերացրու, որ դու ուրիշ քաղաքում ես ապրում եւ շատ ես կարող տել, պապիկիդ ու տատիկիդ։ Նամակ գրիջ նրանց։ Ծնողներից խնդիր, որ մի հետաքրքրաշարժ դեպք պատմենք, ո՞ մանկությունից։ Եթե քեզ դուր կա այդ պատմությունը, ապա Գրիր եւ Կարթա դասարանում։ Ձեր ընտանիքի անդամներին հարցրու թե նրանցից յուրաքանչյուրը, ով առածն է ամենաշատը սիրում՝ Գրիր եւ Կարթա անկերներիդ համար։ Ինչ խրատնել են տալիս Պապիկն ու Տատիկը։ Գրիր եւ համեմատիր ընկերներիդ գրած գրի առած խրատների հետ։ Ձեր ընտանիքում կա քեզ համար շատ սիրելի, շատ հետաքրքրական այն բիսի մի բան, որի մասին կուզենաս պատմել։ Պատմիր, դա կհետաքրքրի նաև քո ընկերներին։ Մդքում լրացրու խաչբառը, ստացված բառերով ստեղծիր մի պատմություն։ Ընկեր, շենք, տատիկ, հայրիկ, տուն, մայրիկ, քույրիկ։ Ընտանիք։ Վարժություն 10. Պարզ բառերը միացրու իրար եւ ստացիր բարդ բառեր. Չմորանաս, ատարը։ Հողամաս, օրացույց, տոնածառ, դեղատուն, մայրաքաղաք։ Վարժություն 11. Օրինի մի պատմություն նկարի շուրջ։